Pietro Tamaneri, ora le grandi spese nel caso di un merito che per Gesù Cristo si, e le parisezze nel mese di un mezzat, zruitini. Shara fitekme, sur pavetaneri, sur parisezze nel, amen de Cristo si ne terelo, porfume in grandi farsune rasne, vorbezi, arsacani tatarne, un merito che per Gesù Cristo si, silo, e falu chiam vartavecuna. Ai san ոչ թե իրականություն իմանալու համար, այլ Քրիստոսին ծուղակը ցելու համար, որպեսզի ինչպես Հերոդես Հովհաննեսը կրճին գլխատեց, այս անգամ ևս Քրիստոսի տված պատասխանից օգտագործելով պարտադրեն Հերոդեսին, որ Քրիստոսին ևս գլխատի Հովհաննեսի նման. Եվ Քրիստոս միշտ այսպես հարցումներին ուրիշ հարցումով էր որ պատասխանում էր. Պարիսեցիները հարց են տալի Քրիստոսին, որ արդյոք հայրը համար իրավունք ունի իր կնոջ հարցակի, իր կնոջը քունից դուրս անի, և Քրիստոս պատասխանում է Մովսեսին ինչ ասաց ես, նրանք պատասխանում են Պարիսեցիները, որ Մովսես մեզի ասավ արձակման դուք տան և արձակեն կնոջը. Քրիստոս պատասխանում է, որ Մովսես ձեր խստասրության համար էր որ հայր օրենին է սանանում։ Պարս այն պատճառով Մովսես այդ օրենքը դրեց, որպես իսրայելցիներ չկարողանան իրենց կանանց առանց պատճառի ունի սուրս անեն և հակառակ Աստծո խոսքին վարվեն։ Աստծո խոսքն է, անոր Աստված ուղղված մարդն իմ հետ ներսել։ Աստծո միացածը մարդ իրավունք ունի որ բաժանի։ Մեր Տերը Հիսուս Քրիստոս այսպես է շարունակում, Մովսես ձեր խրտասրության պատճառով է, որ այդպես ասաց, բայց սկսվից այդպես չէ, և նրանց բացատրում է այրի և կնոջ ստեղծագործությունը, և շեշտում է, որ այրը կթողնի իր հայրին ու մայրերի կնոջ միանա, և երկուսը մեկ մարմին կլինեն։ Քրիստոսի խոսքը այստեղ նշանակում է, որ ամուսինները իրար ավելի մոտ պիտի լինեն, քան ծնողները զավակներին։ Աստծո տանն է, որ իր անունով և իր տան մեջ իր աներևույթ ներկայության միացածները երբեք չբաժանվեն։ Աստված իր անունով միացածներին բաժանումից երբեք չյուրախանում։ Ամուսնությունը Քրիստոնյաների Աստվածողության ոգևոր միություն է Քրիստոսի և եկեղեցու մեջ։ Քրիստոս երբ աշխարհի վրա է գտնվում, իր առաջին հրաշքը կատարեց Կանայի հարսանքում։ Եվ ուզեց ցույց տալ իր շրջապատին ամուսնության կարևորությունը հայրի և կնոջ միջև։ Քրիստոնեության Աստվածողության այդ երկնի իրար է հավասար է, սիրելի ավադացյալներ։ Սուրբ գրքում նստակ դրված է, որ այդ երկնի երկուսն էլ պիտի նվիրվեն իրար, և Քրիստոս մեջ հերում անելով հին կտակարնից այս է, որ այդ երկնի կողնի հոր ու մոր և իր կնոջ միանա, և երկուսն էլ մարմին պիտի լինեն։ Մեր Տիրոջ արտասանած այս նախատասությունը երկնը սխալ է թարգմանում ժողովրդի և իմաստնավորի ծնողների կողմից։ Նրանք երբեմն ասում, որ Քրիստոս ասում է, երբ այլ կամքին անցնում են, պիտի մոռանան իրեն ծնողներին, պիտի լքեն իրեն ծնողներին, պիտի թողնեն իրեն ծնողներին և հեռանան։ Այդպես չի սիրելիներ, նպատակը զավակ և ծնողներ հեռանալ չի։ Այստեղ Քրիստոս հստակ ուզում է ասել, երբ անձ ամուսնանում է իր ընտանիքը, իր կինը, իր ամուսինը առաջնահերթ են իրենց կյանքի մեջ։ Եվ սիրելիներ, այս երկրում որևէ մեկ հավիքով այր երկին զավակ և ծնող որևէ հարցով դիմում են պետական որևէ փաստաթյուն, առաջի խոսքը, առաջի որոշում տվողը այր և կնոջ միջև կամ թվամարդն է կամ կինը, հետո զավակներն են, հետո է ծնողը։
Ռամորաստածը միացնում մարդուն իրավունքի դերասնելու։ Մենք որպես ծնող, մենք որպես հարս եւ տեսակ, ի՞նչ է մեր պարտականությունը մեր զավակների, մեր ծնողների նկատմամբ։ Մեր զավակն ամուսնացել է, ընտանիք է կազմել եւ ապրում է իր տան մեջ, վերջապես աղջիկ եւ տղայի տեսնելով սիրալու են իրար վրա, աստուն են գալի, աստուն ներկայությամբ իրենց կյանքը միացնում են իրար։ Մենք որպես ծնող, ի՞նչ է մեր պարտականությունը մեր զավակների կյանքում։ Արդյոք, եվ մենք գնում ենք մեր տղայի տունը, մեր հարսը կամ ոտնած է, կամ անդրամադիր է, կամ անհանգիստ է եղել մեզ, որ պետք է մեզի չի ուրացնում։ Ինչ պիտի անենք մենք։ Պետք է կան մեր ծրին կրտենք, որ տեսար է կատ կոտունը կոտին ինձ կարևորություն չտվեց։ Կամ հավարարը, կամ երկու, մեր իր աղջկան տունն է գնում եւ տեսան գործից եկած է ոգնած է։ Մեկի չեմպես, որ պետք ներեն չին տունում։ Ինչ է մեր աղջկան տի կամ չենք ասենք մեր եկան տեսար ամուսին մեզ կարևորություն չտվեց։ Եթե իր ծնողներ եկած են լայն ավելի շատ կարևորություն չտվեց։ Եվ այդպիսով սկսում են կանանց կամանց անհամաչայնության սերն ընդհանել մեր զավակների կյանքում։ Սիրելիներ, մենք որպես ծնող պարտականություն ենք մեր բարի կրատներով, եթե անհամաձայնություն ենք զույգերի մեջ, հարապենք այդ անհամաձայնությունը։ Որպես ծնող մեր բարի կրատներով փորձենք մեր զավակների կյանքը անդրադեսնենք, մեր զավակների կյանքը խաղալեցնենք։ Եվ այն ժամանակ է, որ մենք պիտի դառնանք Աստծո, պիտի դառնանք Քրիստոսի իրական հետևորդները։ Ամուսնական կյանքում ինչքան ամուսինները մոտ լինեն Աստծուն, այնքան իրենց ընտանիք ավելի զորավոր է։ Ինչքան ամուսինները իրենց ամուսնական կյանքում ըսկան մեր Տիրոջ և Քրիստոս Իսուս Քրիստոսի ներկայությունը, իրենց տունն ավելի ամուր է և նմանվելու այն տանը, որը կառուցվել է ժայռի վրա, ոչ փոթորի և ոչ էլ քամին է կարող որ քանդի այդ տունը։ Եվ մենք որպես ծնողներ, մեր պարտականությունն է, որ մեր տված բարի կրատներով, մեր տված ուղղություններով մեր զավակներին սովորեցնենք, մեր զավակներին ասենք, որ ինչպես իրենց տունը կառուցեն ժայռի վրա, որպեսզի ոչ քամին և ոչ էլ փոթորիկը կարողանա քանդի այդ տունը, կարողանա ոչնչացնի այդ տունը։ Անհամաձայնություն սկելիներ, բնական է, որ բոլոր ընտանիքներում լինում են։ Դրա համար երկու տարբեր ընտանիքների մեջ մեծացած, երկու տարբեր սովորություններով մեծացած երեխաներ են, որ իրենց կյանքը միացնում են իրար։ Նորից եմ ճշտում, մեր ծնողների սպարտականությունն է, որ եթե անհամաձայնություն էլ կա մեր զավակների կյանքում, խաղացնենք նրանց կյանքը։ Կրակի վրա դասնեց փոխարեն ջուր դնեն։ Եթե այսօր մեր հարսը կամ մեր տեսան մեր վարկը պանասում, որ մեր ջուրը չի գալի, շատ հանգիստ կարող են ճիշտ մեր զավակի տան մեր կողմ դանչեն իրեն և մեր խրատը տան նրան, ասենք, որ այս վարկը որ մնացեցիք ճիշտ չէ, և այն ժամանակ պիտի դառնա իսկական լույսի որդի մեր սիրտներ, այն ժամանակ է, որ պիտի դառնա իսկական քրիստոնյաներ։ Աղոթենք սերներ բոլոր սարբարձյալն Աստված, որ մեր ընտանիքները և իմասնավորիներ նորապսակները իրենց տունները կառուցեն Աստծո ոսկի համար ժայռի վրա։